ֆրանսիական ժողովրդական հեքիաթներ։ Ժանն ու Պիերը։ Վաղուց, շատ վաղուց ապրում էր մի աղքատ կին։ Նա ուներ երկու տղա։ Մեկի անունը Ժան էր, մյուսին է Պիեր։ Տեսնելով մոր դժվար վիճակը, Պիերը գնաց աշխատանքի։ Վարձվեց մի հարուստ գյուղացու մոտ։ «Ինչքան աշխատավարձ ես ուզում?» հարցրեց նրան հարուստը։ «100 եկյու», պատասխանեց Պիերը։ «Թող քո ասածը լինի, բայց ահա իմ պայմանը. հենց առաջին վեճի ժամանակ մեզնից ով բարկանա, մյուսը նրան մի լավ կքոթակի»։ «Ես երբեք չեմ բարկանում», պատասխանեց Պիերը։ Մի շաբաթ էլ չէր անցել, որ Պիերը վիճեց հարուստի հետ ու մի լավ ծեծկերա։ Նա վերադարձավ մոր մոտ և ամեն ինչ պատմեց նրան ու եղբորը։ Ժանը եղբորից իմացավ հարուստի տան տեղը ու գնաց նույնպես բատրակ վարձվեց նրա մոտ։ Սակայն Ժանը չասաց, որ ինքը Պիերի եղբայրն է։ «Ինչքան աշխատավարձ ես ուզում?» հարցրեց նրան հարուստը։ «100 եկյու»։ «Թող քո ասածը լինի, բայց ահա իմ պայմանը. հենց առաջին վեճի ժամանակ մեզնից ով բարկանա, մյուսը մի լավ կքոթակի նրան»։ «Ես երբեք չեմ բարկանում, աղա»։ Մյուս օրը աղան Ժանին հրամայեց ծորենը տանել շուկա։ Ժանը սայլն ու չորս ձիերը վաճառեց, իսկ փողը տարավ եղբորը տվեց։ Երբ նա վերադարձավ, աղան հարցրեց. «Ուր են ձիերն ու սայլը»։ «Ես սայլն ու ձիերը ծախեցի ճանապարհին ինձ հանդիպած մի մարդու»։ «Իսկ փողն ինչ արեցիր»։ «Փողը տվեցի եղբորս, որին դուք քոթակել էիք»։ «Ինչ է, դու ուզում ես ինձ աղքատացնել»։ «Հը, չլինի թե բարկանում եք, աղա»։ «Այդ էր պակաս, որ բարկանամ դատարկ բաների համար»։ «Հա, թե չէ հո գիտեք, ով որ բարկանա, մյուսը պիտի քոթակի նրան»։ «Չէ, իսկի մտքովս էլ չի անցնում բարկանալ»։ Մյուս օրը աղան ասաց իր կնոջը. «Այսօր Ժանին կուղարկեմ կտրելու անտառի ամենահաստ կաղնին»։ «Նա չի կարողանա կաղնին քարշ տալ բերել»։ «Ես կսկսեմ նախատել նրան ու նա կբարկանա»։ Ժանն անտառ գնաց, չորս ձի լծած սայլով։ Նախորդ անգամվա պես ծախեց սայլն ու ձիերը, իսկ հետո վերադարձավ տուն։ «Սա ինչ բան է»։ «Ուր են սայլն ու ձիերը»։ «Սայլը թողեցի անտառում, խրվել մնացել էր, չկարողացա հանեմ»։ «Չէ, դու որոշել ես ինձ բոլորովին աղքատացնել»։ Իսկ նրա կինը ավելի բարձր էր գոռում. «Դու մեզ կաղքատացնես»։ «Աղա, ոնց որ թե բարկանում եք»։ «Ահ, այդ էր պակաս, որ բարկանամ դատարկ բաների համար»։ «Թե չէ հո գիտեք, ով որ բարկանա, մյուսը պիտի քոթակի նրան»։ «Չէ, իսկի մտքովս էլ չի անցնում բարկանալ»։ Մի անգամ, երբ Ժանը կալատանը ծորեն էր ծեծում, աղան ու իր կինը գնացին նախաճաշելու, իսկ Ժանին չկանչեցին։ Ժանը ցույց էլ չտվեց, որ նկատեց դա։ Նա ճանապարհվեց շուկա, ծախեց ծեծած ծորենը, կուշտ կերավ պանդոկում ու վերադարձավ տուն։ «Ժան», հարցրեց աղան, «ինչ եղավ ծեծած ծորենը»։ «Դե դուք ինձ չկանչեցիք նախաճաշելու»։ «Ես էլ ծորենը ծախեցի ու այդ փողով նախաճաշեցի»։ «Չէ, դու ինձ լրիվ կաղքատացնես, Ժան, լրիվ կաղքատացնես»։ «Հը, չլինի թե բարկանում եք, աղա»։ «Այդ էր պակաս, որ բարկանամ դատարկ բաների համար»։ «Թե չէ հո գիտեք, ով որ բարկանա, մյուսը պիտի քոթակի նրա»։ «Իսկի մտքովս էլ չի անցնում բարկանալ»։ Այդ ժամանակ ախայի կինը ասաց նրա. «Բեր դրան ուղարկենք վերին արտը, խոչքոր արածացնելու»։ «Մարդակերը կուտի նրան ու մենք կպրծնենք»։ Ու Ժանը ահա խոչքորներին տանում է վերին արտը։ Հայտնվելով մարդակերի տան մոտ, նա ներս է մտնում ձեռքին մի ճնճղուկ։ «Դու երբեք չես կարող, չէ, այնպես բարձր թռչել, ինչպես այս թռչնակը»,  ասաց նա մարդակերին, ցույց տալով ձեռքի թռչնակին։ «Չէ, չեմ կարող»,  պատասխանեց մարդակերը։ «Ես սոված եմ»,  ասաց Ժանը։ «Ես էլ»,
Ինչ պիտի ուտենք նախաճաշին։ Արի շիլա եփենք, պատասխանեց Ժանը։ Երբ շիլան եփվեց, նրանք սեղան նստեցին։ Ժանը նախորոք փորին կապել էր մի մեծ գրպան, և թաքուն այնտեղ էր լցնում ճաշի կեսը։ Մինչդեռ մարդակերը ագահավարի խժռում էր։ Երբ գրպանը լցվեց, Ժանը այն պատրեց դանակով ու շիլան թափվեց հատակին։ Դրանից հետո նա նորից շարունակեց ուտել։ «Մի տեսե», ասաց մարդակերը, «ես էլ կուզեի քեզպես թեթևանալ, բեր իմ փորն էլ ճղի»։ Ժանը չստիպեց, որ իրեն երկրորդ անգամ խնդրեն։ Այնպես ճարպկորեն պատրեց մարդակերի փորը, որ նա միանգամից հոգին փչեց։ Դրանից հետո Ժանը վերադարձավ իր խոչկորների մոտ, կտրեց նրանց պոչերը, ծախեց խոչկորներին, իսկ պոչերը մցրեց մոտակա ճահճի տիղմի մեջ, ու ինքը վերադարձավ աղայի մոտ։ «Իսկ ուր են խոչկորները?» հարցրեց աղան։ «Ընկան ճահիճը»։ «Ոնց թե ընկան, պետք է նրանց այնտեղից հանել»։ «Աղա ջան, այնտեղ մտնել չի լինի»։ Բայց աղան այնուամենայնիվ գնաց խոչկորներին գտնելու։ Իսկ երբ սկսեց քաշել հանել տիղմից դուրս ցցված մի պոչը, կարծելով, որ խոչկոր է դուրս գալու, նրա ձեռքին հայտնվեց միայն պոչը, իսկ ինքը չրմփաց ցեխի մեջ։ «Դու մեզ լրիվ աղքատացրիր, ժան, լրիվ աղքատացրիր»։ «Աղա ջան, չլինի թե բարկանում եք»։ «Այդ էր պակաս, որ բարկանամ դատարկ բաների համար»։ «Հա, թե չէ հո գիտեք, ով որ բարկանա, մյուսը պիտի քոթակի նրան»։ Այս անգամ աղայի կինն ասաց. «Բեր դրան ուղարկենք սագեր արածեցնելու»։ Ժանը տարավ սագերին արածացնելու, իսկ երբ երեկոյան տուն վերադարձավ, երեք սակ պակասում էին։ Ժանը ծախել էր այդ սագերին։ «Ժան», ասաց աղան, «մի քանի սակ պակասում են»։ «Աղա ջան, ես մեղավոր չեմ, մի գազան փախցրեց սագերին»։ «Չէ, դու մեզ լրիվ կախկատացնես»։ «Ժան, լրիվ կախկատացնես»։ «Չլինի թե բարկանում եք, աղա»։ «Հա, այդ էր պակաս, որ դատարկ բաների համար բարկանամ»։ «Թե չէ հո գիտեք, ով որ բարկանա, մյուսը պիտի քոթակի նրան»։ «Իսկի մտքովս էլ չի անցնում բարկանալ»։ «Շատ տարօրինակ է մեր ծառան», ասաց մյուս օրը աղայի կինը։ «Նա որոշել է մեզ աղքատացնել»։ «Ես պիտի գնամ, թաքնվեմ թփերում ու նայեմ, թե ինչ է անում սագերին»։ Ժանը լսում էր նրանց խոսակցությունը ու դաշտ գնալուց առաջ ասաց աղային. «Ես այսօր հետս հրացան եմ վերցնում. եթե այն գազանը նորից հայտնվի, կսպանեմ նրան»։ Տեսնելով թփերի մեջ թաքնված կնոջը, Ժանը կրակեց ու սպանեց նրան։ «Աղա ջան, հաշվեք սագերին, ես սպանեցի այն գազանին, որը գողանում էր նրանց»։ «Վայ սրիկա, այս ինչ ես արել, դու սպանել ես իմ կնոջը»։ «Այ քեզ բան, իսկ ես կարծում էի, որ մեծ գազան սպանեցի»։ «Իսկ դուք, ինչպես երևում է, բարկանում եք»։ «Բա ոնց չբարկանամ»։ Ժանը մի լավ քոթակեց աղային ու վերադարձավ իր մոր և եղբոր մոտ։